Arta, ողջույն ովիկա. Ընդրեմ. Շնորհակալություն. Ես շատ ուրախ եմ, որ դու այդքան արագ համաձայնվեցիր իմ հետ հանդիպել. Ես քեզ սխալվում եմ, Օդիկ, և պատրաստ եմ օգնել իմ ուժերի չափ. Զավեն, հիմա իմ դեմ շատ զորեղ մարդ է աշխատում, որը չի ուզում իր սեփական դեմքը ցույց տալ. Ու վերլուծելով այդ անհայտ մարդու քայլերը, ես գալիս եմ այն եզրակացության, որ այդ մարդը մեր աշխարհի մարդ չի, նա գործում է հստակ պլանի համաձայն, որի վերջնական նպատակը ես դեռ չեմ տեսնում. Ինձ արդեն լուրեր են ասել, որ հավանականությունը մեծ է, որ Միրոն ողջ է մնացել. Եվ եթե դա այդպես է, ապա նա համապատասխանում է այդ դերին. Միրոն այդքան խելք չուներ, որ նման լուրջ կոմբինացիաներ իրականացներ. Իր հեղինակությունները կերծեր, ինձ բանտ նստացներ ու Գոքորի գլխին էլ սարքեր. Այդ նրան նման չի. Համաձայն եմ, բայց հնարավոր է, որ հիմա Միրոյին ուղղորդում են, թե նա ինչ անի. Ով? Ով այդ մարդը, որ այսքան տարիներ հետո որոշել է ինձ հիշի? Անկեղծ ասած, ես այդ հարցի պատասխանը հիմա չգիտեմ, բայց Վախտանգի անսպասելի հայտնվելը և Միրոյի կենտրոնության շուրջ պտտվող լուրերը ինձ հուշում են, որ դա վարպետորեն լարված թակարդ է քո դեմ։ Ինչի՞ դու տվիտ Վախտանգի անունը, ինչ-որ բանը հայտնի քեզ նրա մասին։ Մարդ, որը 15 տարուց ավել բացակայում է և հանկարծ հայտնվում, որից հետո քեզ ձերբակալում են։ Ես նման պատահականությունների չեմ հավատում։ Մենակ դա, թե ուրիշ պատճառներ էլ կան։ Կարծես թե չկա։ Իսկ որ Վախտանգի աջ ձեռքը, արշակ, կայոթի գործակալը էր, դրա մասին ինչ կասես։ Արշակի ներկայությունը Վախտանգի կողքին քիչ տարօրինակ է, բայց ոչ ավելի։ Կայոթը այլևս չկա։ Եվ հնարավոր է, որ նրա նախկին ռեզիդենտները նոր աշխատանք են փնտրում։ Ես վստահ եմ, որ հիմա Զավեն, դու իմ հետ մինչև վերջ անկեղծ չես։ Եվ դա բնական։ Դու երբեք քո խաղակարտերը մինչև վերջ չես բաց։ Եվս մի հարց, դու բանտում գտնվելու ժամանակ առիթ ունեցել ես հանդիպել Մարշալին կամ Մավրին? Ոչ, նման առիթ չի եղել։ Հնարավոր է, որ նրանց երկուսին տարբեր բանտերում են պահում, ուժեղ հսկողության տակ։ Դու ասացիր երկուսին։ Ինչքան գիտեմ, քննության ժամանակ Մավրը ինքնասպան է եղել, ու նրա գործը նույնիսկ դատարան չի ասել։ Ովիկ, միթե նրանք թույլ կտային, որ նման թանկարժեք ինֆորմացիայի տիրապետող մարդը ինքնասպանություն գործի, դա բացառվում է։ Մավրը ոստիկանության և հատուկ ծառայությունների համար իսկական գանձ է։ Նրան իմ աչքի լույսի պես են պահում, կամ բաց են թողել ուղղակի ինչ-որ պայմանով։ Ես հեռու եմ այն մտքից, որ եթե Մավրը նույնիսկ կենթանին լինի, կանգնած լինես ամենիչ հետո։ Ընդհանուր հաշվով ես նրա հետ պրոբլեմներ չեմ ունեցել, ու նրան ձերբակալեցին քո Մարշալի ջանքերի շնորհիվ։
Մահրան կանխատեսելի մարդ է, եթե նրա գործողությունները չի կարելի հաշվարկել, միգուցե նա քո մեջ տեսել է այն, ինչ ուզում է ստանալ քեզանից։ Ինչի մասին ես դու խոսում։ Կայուտի գաղտնի ֆայլերը ունի։ Մեր ձերբակալության ժամանակ նոթբուքը անհետացել է, որի մեջ ներմուծված էր ամբողջ ինֆորմացիան։ Իսկ հիմա այն չկա։ Ու դու կամ Մավրը մտածում եք, որ դա իմ մոտ է։ Դա նրա որ տարբերակներից մեկն է, բայց կա նաև երկրորդ տարբերակը, որ դա հայտնվել է մի պատահական մարդու ձեռքին, որը չի իր գիտակցում, թե ինչ կանոնս է դա, բայց եթե մինչև վերջ քեզ հետ անկեղծ լինեմ, ես ակնված եմ առաջին տարբերակին և բացատրեմ, թե ինչու։ Ես գիտեմ, որ դու լուրջ պրոբլեմներ ունեիր մոսկվաբնակ մի հայ բիզնեսմենի հետ, որը լուրջ բարեկամական կապեր ուներ Ռուսաստանի իշխանական էլիտայի զորեղ մարդկանց հետ։ Բանը հասել էր այնտեղ, որ նա ուզում էր փակել Ռուսաստանում գտնվող քո բանկի մասնաճյուղը, բայց ըստ վերջին տեղեկությունների նա ոչ միայն դա չի արել, այլ իր ամբողջ գումարները ներդրել է քո բանկում, ինչը նշանակում է ընդամենը մի բան. Շանտաժ։ Այդ հարցը ուրիշ ճանապարհով լուծվել, Զարե։ Եթե դու ուզում ես ինֆորմացիա ունենալ դրա մասին, ես քեզ մարդու անուն կտամ, ու նա ամեն ինչ կպատմի քեզ։ Ինչպես կասես, Սուրիկ, ես քեզ չհավատալու խնդիր չունեմ, ես ուղղակի հայտնում եմ մի տեսակետը։ Վերջին հարցը, Զավեն, դու իրոք կարծում ես, որ Մավրը ողջ է, թե դա էլ քո վերլուծությունների արդյունքն է։ Վստահ եմ, Սուրիկ, և ամենավատային է, որ Մավրը մտածում է, որ գաղտնի ֆայլեր ինձ մոտ են։ Ես առաջարկում եմ միավորել մեր ուժերը նոթբուքը գտնելու համար։ Չէ, Զավեն, ես չեմ ուզում նորից թաթախվեմ այդ ամեն ինչի մեջ, արդեն օգնել եմ։ Ովիկ, ձեռքիդ տակ ունենալով այդ նյութերը, դու կարող ես մի փոքրիկ պետություն ստեղծել ու ապրել այնտեղ, մի կորցրու այդ հնարավորությունը։ Եթե ռեալ ապացույցներ ունեցար, ոչ Մավրը ողջ է ու գտնվում Հայաստանում, ես ուզում եմ այդ մասին իմանալ։ Ես քեզ կհայտնեմ։